Տխրում եմ ու հաճելի չէ, երբ որ ասում են, որ ունեմ կղզի, այն դեպքում, երբ որ ունեմ կղզիներ։ Սա թվով արդեն երկրորդն է եւ շուտով կբացվի նաեւ երրորդը։ Մի խոսքով, այս ամեն ինչի մեջ, ինչ որ ներկայացնում եմ, շատ մեծ աշխատանք եմ դրել ու մեծ սեր եմ դրել ու երևի դրա համար էլ ձեր կողմից սիրվել է այդքան, ինչի համար շատ շնորհակալ եմ ու կփորձեմ շարունակել ստեղծել ձեզ համար լավ զգացողություններ ու հպարտ զգալու առիթներ։ Եթե դու կոպեկ կոպեկ այտենց հեքիաթներ ես պատմում, հավաքել եմ, աշխատել եմ, մի հատ դու լի արի մեզ պատմի, թե այդ Ապոլոնի ծագման գույքը քո այդ Թումանյան փողոցում, Աբովյան փողոցում այդ այն հերդ էր ժառանգություն տվել, այն որ թատրոնում դերասանություն է անում։ Որովհետև բա Ռոբերտ Քոչարյան, այ համբալ, դու քեզ դրել ես այտենց ինչ որ հերոսի տեղ, առանց Ղարաբաղ չես կարում ապրես, ինչ որ մայկայա տպե հող գրավող եմ, թշնամին իմ մեջքը չի տեսել, դու այ քնձռոտ, բա այդ քո թոռները են Ամերիկայում ծնվում, արա, այ չուլ, այ կալենդար ծախողներ։ Սիրուշան Լևոն Քոչարյանի հետ կաշկայ է քշելու այն Մալաթիայի Սիմոնի բազարում։ Դա է դրանց ապագան։